բաժանորդագրվիր վիր ամսական սկսած 900 դրամից։ Ակցիան գործում է մինչև սեպտեմբերի 30-ը։ Ների պատրաստվածության աստիճանը հանրապետությունում մեկնարկել են համապետական ռազմավարական զորավարժություններ։ Պաշտպանության բանակի զորամասերը տագնապով վերվել են մարտական պատրաստականության լրիվ աստիճանի։ Ռազմավարական զորավարժություններ Արցախում։ Վայոցձորի մարզպետը կթողնի պաշտոնը։ Տերտաց Արքսյանը պատրաստվում է հրաժարականի դիմում ներկայացնել զորավարժությունների ավարտից հետո։ Քրեական գործ ինքնասպանության հասցնելու հոդվածի հատկանիշներով գլխի շրջանում ստացած հրազենային վնասվածքից մահացել է նախկին ոստիկանապետ Հայկ Հարությունյանը։ Թեժ քննարկում խորհրդարանում ազգային ժողովի պետաիրավական հարցերի հանձնաժողովը դրական եզրակացություն է տվել Հրայր Թովմասյանի լիազորությունները դադարեցնելու մասին որոշման նախագծին։ Ելույթ, որ կարող է փոխել իրադրությունը տարածաշրջանում, Դոնալդ Թրամփը մաքում կանդրադառնա Միացյալ Նահանգներ Իրան հարաբերություններին։ Եվրոպական երկրների առաջնորդները կոչ են արել Իրանին ընտրել երկխոսության, այլ ոչ թե սադրանքի ճանապարհը։ Մեծ Բրիտանիայի, Ֆրանսիայի և Գերմանիայի ղեկավարները իրենց աջակցությունն են հայտնել Միացյալ Նահանգներին։ Ինչ մակսատուրքեր են գործելու ավտոներկրողների համար 2020 թվականին հունվարի 1-ից պետական եկամուտների կոմիտեն ներկայացրել է հաշվարկային բանաձևերը։ Հորիզոնը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Այսօրվանից մինչև հոկտեմբերի 5-ը Հայաստանում կանցկացվեն համապետական ռազմավարական զորավարժություններ պետական կառավարման և տեղական ինքնակառավարման մարմինների և պահեստազորայինների մասնակցությամբ։ Զորավարժության նպատակն է որոշել կառույցների պատրաստվածության աստիճանը պայմանական պատերազմական իրավիճակում զինված ուժերին աջակցելու։ Ժամը 06:00-24:09 թվականին ստացվել է Հայաստանի Հանրապետության կառավարության որոշումը Հայաստանի Հանրապետությունում պայմանականորեն ռազմական դրություն հայտարարելու մասին, ըստ որի ժամը 06:00-24:09 զինված ուժերի կառավարման մարմինները և զորքերը կարգադրական կարգով բերվել են մարտական պատրաստականության լրիվ աստիճանի համապատասխան սահմանափակումներով։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի ենթակայության տակ են անցնում Հայաստանի Հանրապետության ոստիկանության և սահմանապահ զորքերը, որոնք պատրաստ են կատարել իրենց առջև դրված խնդիրները։ Զինված ուժերի և զորամիավորումների կառավարման կետերում ճշտվում են զինված ուժերի ծավալման և կիրառման խնդիրները։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի մարտական հերթապահություն իրականացնող ուժերն ու միջոցները, որոնք բավարարում են առաջադրված խնդիրների կատարումը, շարունակում են մարտական հերթապահության, պետական սահմանի պահպանության իրականացումը, միաժամանակ ապահովում են զորքերի վերախմբավորման կատարումը և պաշտպանության անցնելը։ Փոխանցում եմ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետի կոչը ժողովրդին. պահպանել հանգստություն, զինված ուժերի պլաներով սահմանված են համապատասխան ժամկետներ և բոլորին ըստ կարգի կհամալրվեն զինված ուժերի շարքերը։ Զերծ մնալ կուտակումներից, քանի որ դա կխանգարի պայմանական միջոցառումների պայմանորեն իրականացվող միջոցառումների պլանին։ Բացառել մայրուղիներում ավտոմեքենաների խցանումները և թույլատրել զինված ուժերի զորքերը անցնեն անարգել։ Առավոտից ռազմավարական զորավարժություններ են մեկնարկել նաև Արցախում։ Զորախաղերի այս փուլում պաշտպանության բանակի զորամասերը տագնապով բերվել են մարտական պատրաստականության լրիվ աստիճանի, սկսվել է բացազատման շրջանների զբաղեցման, հրամանատարական և ղեկավարման կետերի ծավալման ու կահավորման գործընթացը։ Արցախա-ադրբեջանական զինված ուժերի շփման գծում սպանված ադրբեջանցի զինծառայող Ռամին Աբդուլ-Ռահմանովի դին դուրս է բերվել հակամարտզորքերի շփման գծից։ Այս մասին տեղեկություն է տարածել Կարմիր Խաչի միջազգային կազմակերպության գրասենյակը, հաղորդելով, որ ադրբեջանցի զինվորի դին դուրս է բերվել Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ։ Հիշեցնենք, որ սեպտեմբերի 22-ին ժամը 16:15-ի սահմաններում արցախա-ադրբեջանական հակամարտզորքերի շփման գծի հարավարևելյան հատվածում տեղակայված մարտական դիրքերից մեկի ուղությամբ Հակառակորդը ձեռնարկել է դիվերսիոն ներթափանցման փորձ, ինչը կասեցվել է Արցախի պաշտպանության բանակի կողմից։
Վայոց Ձորի մարզպետը գթողնի պաշտոնը։ Տերտա Ցարքսյանը Facebook-յան գրառմամբ տեղեկացրել է, որ հրաժարական կտա այսօր մեկնարկող լայնածավալ ռազմավարական զորավարժությունների ավարտից հետո։ Մարզպետը հերքել է իր առնչությունը փոխգնդապետի ծեծի դեպքին, պնդելով, որ դեպքի ժամանակ եղել է տանը և նախաքննությունը իրականացնող մարմնին ներկայացրել է այդ փաստը հիմնավորող ապացույցներ։ Վստահ եմ, որ իրականացվի օբյեկտիվ քննություն և մեղավորները կպատժվեն։ Աղոթում եմ Արամ Խիթարյանի ապակինման համար, գրել է Տերտա Ցարքսյանը։ Իշեցնեմ, որ փոխգնդապետ Արամ Խիթարյանի ծեծի գործով 3 կալանավորվել էր Վայոց Ձորի մարզպետի օգնական Հարություն Գրիգորյանը։ Սպանծարայեղ ծանր վիճակում տեղափոխվել էր հիվանդանոց, նա այս պահին կոմայի մեջ է։ Գլխի շրջանում ստացած հրազենային վնասվածքից մահացել է նախկին ոստիկանապետ Հայկ Հարությունյանը, քրեական գործը հարուցվել է քրեական օրենսգրքի 110-րդ հոդվածի առաջին մասի ինքնասպանության ասցնելու հատկանիշներով։ Նրա դին հայտնաբերվել է գիշերը, բջնի իր առանձնատանը։ Դեպքի վայրում հայտնաբերվել են առնանման հետքեր, հրազեն և պարկուճ։ Հայկ Հարությունյանը մարտի 1-ի գործում վկայի կարգավիճակ ուներ։ Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարները հանդիպել են Նյու Յորքում։ Զոհրաբ Մնացականյան Էլմար Մամեդյարով հանդիպումը կայացել է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների մասնակցությամբ։ Զրուցակիցները քննարկել են Արցախյան հիմնախնդրի խաղաղ գործընթացին վերաբերող հարցեր։ Հայկական կողմը կարևորել է զինադադարի ամրապնդման և լարվածության նվազեցման ուղղությամբ ջանքերի գործադրումը։ Հայաստանի արտաքին գործերի նախարարը խոսել է Ադրբեջանում կալանքի մեջ գտնվող հայաստանի քաղաքացիների հայրենադարձության անհրաժեշտության մասին։ Քննարկվել է նաև համանախագահների առաջիկա այցը տարածաշրջան։ Աշխատանքային այցով Իտալիայում գտնվող նախագահ Արմեն Սարգսյանը աշխատանքային նախաճաշ է ունեցել իտալական Լիոնարդո ընկերության գլխավոր գործադիր տնօրեն Ալեսանդրո Պրոֆումոյի հետ։ Նախագահ Սարգսյանը նշել է, որ Լիոնարդոն Հայաստանի հետ հաջողությամբ կարող է համագործակցել կիբերանվտանգության, արհեստական բանականության ոլորտներում։ Լիոնարդո ընկերությունը մասնագիտացած է պաշտպանության և անվտանգության ոլորտների սարքավորումների արտադրության աերոտիեզերական արդյունաբերության մեջ։ Ընկերությունը արտադրում է ուղաթիռներ, ինքնաթիռներ, աերոհամակարգեր, ցամաքային և ծովային պաշտպանական էլեկտրոնիկա։ Ինչ հիմքերով է ազգային ժողովի Իմ քայլը խմբակցությունը սահմանադրական դատարանի նախագահ Հրաչ Թովմասյանի լիազորությունները դադարեցնելու որոշման նախագիծ ներկայացրել։ Հարցը այսօր քննարկվել ու դրական եզրակացություն է ստացել պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովում։ Նախագծի հեղինակները պնդել են, որ քննարկվում է ոչ թե սահմանադրական դատարանի նախագահի լիազորությունները դադարեցնելու հարց, այլ կոնկրետ անձի վարքագիծը։ Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավորները խմբակցության դիրքորոշումը չեն արտահայտել, բայց դիտողություններով և առաջարկություններով են հանդես եկել։ Կարծիքով առերևույթ պարոն Հրաչ Թովմասյանի կողմից ՍԴԱՎՈ 59 աշխատակարգային որոշման հիման վրա կատարված վարույթով, այսպես ասեմ, թույլ է տրվել էական կարգապահական խախտում հետևյալ 4 հիմքերով։ Հիմք առաջին, ուրեմն բոլորիս համար գաղտնիք չէ, որ պարոն Թովմասյանը մինչև սահմանադրական դատարանի ուրեմն անդամ դառնալը եղել է Հայաստանի Հանրապետական կուսակցության անդամ և 2010 թվականից ի վեր Հայաստանի Հանրապետությունում զբաղեցել է մի շարք առանցքային պաշտոններ, ինչպիսին է արտադատության նախարար, ազգային ժողովի աշխատակազմի ղեկավար, այնուհետև ազգային ժողովի պատգամավոր և պետաիրավական հարցերի հանձնաժողովի նախագահ։ Ըստ էության պարոն Ռոբերտ Քոչարյանին Հայաստանի Հանրապետության նախագահ ընտրվելիս Հայաստանի Հանրապետական կուսակցությունը սատարել է, դրա մասին նաև հայտարել է պարոն Էդուարդ Շարմազանովը իր հարցազրույցում, որը նույնպես վկայակոչված է դիմումում։ Բացի այդ, երբ 2018 թվականին հարուցվեց քրեական գործի և պարոն Քոչարյանին առաջադրվեց մեղադրանք, ազգային ժողովի հանրապետական կուսակցության խմբակցության մի շարք պատգամավորներ, այդ թվում ազգային ժողովի նախագահ, փոխնախագահները ներկայացեցին նաև երաշխավորագիր վերջինիս խափանման միջոցը փոփոխելու վերաբերյալ։ Երկրորդ հիմքը, ուրեմն պարոն Հրաչ Թովմասյանի և պարոն Ռոբերտ Քոչարյանի պաշտպաններից մեկի միջև առկա հարազատական կապն է, այսպես ասած, կնքահոր և կնքասանի մասին է խոսքը,
կենցաղային դեսով ասած Քավորսանիկի, ես նաև ուզում եմ հատուկ ուշադրությունը հրավիրել, որ ստեղ խոսքը գնում է բացառապես պարոն Թովմասյանի կողմից նման կապի առկայության պարագայում դրամասին չբարձրաձայնելու և սեփական անձի վարույթից հեռացվելու հարց չբարձրացնելու։ Երրորդ հիմքը ըստ էության պարոն Թովմասյանի կողմից նախկինում մարտի 1-ի իրադարձությունների վերաբերյալ տարբեր կարծիքներ հնչեցնելն է, և ի վերջո չորրորդ հիմքը հանգում է հետևյալին, որ ուրեմն սահմանադրական դատարանի մասին օրենքը նշում է, որ դատավորի վարույթին մասնակցելու անհնայնության հարցը քննվում է գործը քննության ընդունելու որոշման շրջանակներում, այսինքն ի սկզբանե երբ որ որոշվում է գործը քննության ընդունվում է սահմանադրական դատարանի կողմից թե ոչ, այդ ժամանակ ուրեմն պետք է այդ հարցը նաև քննարկվի։ Եվ այդ բոլորի մասին բնականաբար հենց տեղյակ լինելով, հենց Հրաչ Թովմասյանը այս փաստերի մասին տեղյակ լինելով չի բարձրաձայնել սրա մասին, չի դարձրել դրա սահմանադրական դատարանի քննարկման առարկա, որը սահմանադրական դատարանի կողմից աշխատակարգային որոշում ընդունվում, թե ի վերջո դատավորը պետք է շարունակի գործի քննությունը, թե հեռացվի գործի քննությունից։ Ինչով ենք սա կարևորում, որ ըստ էության, եթե անգամ անձը գտնում է, որ ինքը կաշկանդված չի, առնվազն բարձրաձայնում այդ փաստերի մասին և դա դատարանի մյուս դատավորների քննարկման առարկա դարձնելը, կարծում եմ, որ բխում է հենց համանդրական դատարանի շահերից, որովհետև ցանկացած կասկած, ցանկացած չպարատված մտահոգություն, որ ուրեմն համանդրական դատարանի դեպքում առավել ևս, որտեվ դա բարձրագույն ացիան է, որոշումը կայացվել է ոչ օրինական կազմի կողմից, կամ անգամ կասկած, որ օրինական կազմի կողմից չի կայացվել, ինքը հենց հեղինակազրկում է և վտանգում է համանդրական դատարանի հեղինակությունը։ Եվ հատկանշական է, որ այդ հարցը ոչ միայն չի բարձրացվել ուրեմն սկզբնական փուլում, այլ նաև չի բարձրացվել այն փաստից հետո, երբ համանդրական դատարանի մեկ այլ դատավոր, պարոն Վահե Գրիգորյանի կողմից ըստ էության գրություն է հրապարակվել և ուղղվել այդ թվում պարոն Թովմասյանին և մնացած մյուս դատավորներին։ Նախկին տեքստը ես որ կարդում եմ, ինձ մոտ տպավորություն էր, որ ազգային ժողովը արդեն իսկ որոշել է ով է մեղավոր, ով է անմեղ, և մնում է, որ մի հատ ինչ-որ մեկ այլ համանդրական մարմին կողքը այսպես թշնակ նկարի և արդյունքը ստանանք, հա։ Հիմիկվա տեքստը, որ կարդում եմ, ըստ էության ազգային ժողովը կասկած է հայտնում, որ առկա հիմքեր կան, և այդ հիմքերի հետ կապված մեկ այլ համանդրական դատարան պետք է, մեկ այլ համանդրական մարմինի դեմ համանդրական դատարանի պետք է որոշում կայացնի էական խախտում առկա է, թե առկա չէ։ Այդ փոփոխությունը ինչով էր պայմանավորված, արդյոք այն մտավախությամբ, որ մի քանի անգամ հայտնել ենք, թե այդ գործոնները։ Շնորհակալություն պարոն Սիմոնյան հարցի համար, այդ թվում այդ մտահոգությամբ, որպեսզի այդպիսի անգամ տպավորություն, եթե մենք կարանք տեքստը այսպես ասած բովանդակային բան չփոխենք, բայց այդ մտահոգությունը փարատվի, խնդիր չենք տեսել նաև նման փոփոխություն մտցնել, և այդ փոփոխությունը առաջարկվել է և ընդունվել է, ինչպես և բուն նախագիծը իմ քայլի խմբակցության կողմից, եթե անգամ դիմումի մեջ նշված լինի, որ մենք 100,000-2,000% համոզված ենք, որ կա կարգապահական, թույլ է տրվել էական կարգապահական խախտում, դրանից այն երևույթը, որ վերջնական որոշման հարցը համանդրական դատարանի դիրույթում է, չի փոփոխվելու։ Շարունակվում է Հայաստանի վարչապետի աշխատանքային այցը Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Լոս Անջելես։ Այսի երկրորդ օրը վարչապետ Նիկոլ Փաշինյանը մասնակցել է Հայաստան-Լոս Անջելես գործարար համաժողովին։ Համաժողովին ներկայ եղել Կալիֆոռնիայի գործարար համայնքի բազմաթիվ անդամներ, Լոս Անջելեսի գործարար համայնքի շահերը ներկայացնող կառույցների ղեկավարներ։ Եթե ինձ հարցնեք, թե ինչու է հարկավոր ներդրումներ կատարել Հայաստանում, իմ պատասխանը կլինի այն, որ Հայաստանը փոքր երկիր է, որն ունի գլոբալ ցանցեր և որտեղ տաղանդավոր մարդիկ են ապրում, և այն բավականին խոստումնալից է։ Մենք մտադիր ենք տեխնոլոգիական կրթություն ներմուծել, զարգացնել ծրագրային հմտությունները և ուսանողներին օգնել հստակեցնել իրենց ընդունակությունները, ներդրումներ կատարելով հիմնական, մասնագիտական և բարձրագույն կրթության մեջ։ Հայաստանը գերազանց հնարավորություններ է տալիս այնպիսի ոլորտների ներդրողների համար, ինչպիսիք են տեղեկատվական տեխնոլոգիաները, զբոսաշրջությունը, արտադրության ոլորտը, էներգետիկան և այլն։
Facebook-յան օգտատերերից մեկը երեք տեսանյութ է տարածել, որում ներկայացրել է, թե ինչ վիճակ է տիրում Վերին Լարսի անցակետում։ Օգտատերը պատմել է, որ արդեն մեկ շաբաթ հազարից ավելի հայկական բեռնատարներ են մնացել ռուս-վերացական սահմանին։ Վարորդները նշել են, թե ռուսական կողմը արհեստական խոչընդոտներ է ստեղծում, մինչև 100 000 ռուբլու հասնող տուգանքներ նշանակելով։ Մաքսային զննման ենթարկելուց հետո ռուսական մաքսային ծառայության աշխատակիցները հայտարարում են, թե իբր մեքենաները գերբեռնված են և դրա համար պետք է տուգանք վճարեն։ Վարորդները հավաստիացրել են, որ նախկինում այդպիսի խնդիր չի եղել։ Խնդրի առնչությամբ Շանթնյուզը պարզաբանում է խնդրել Էկոնոմիկայի նախարարությունից։ Որոշ դեպքերում խնդիրն այն է, որ որոշ արտահանողների բեռները չեն համապատասխանում սրնիների ծանրաբեռնվածության սահմանված նորմաներին։ Էկոնոմիկայի նախարարությունը դիտարկում է խնդրին ավելի համակարգային լուծում տալու հնարավորությունը, որպեսզի հայաստանյան բեռնափոխադրողներն ապահովեն արտահանելուց առաջ ստուգեն բեռների համապատասխանությունը սրնիների ծանրաբեռնվածության այդ սահմանված նորմաներին։ Ինչ նշանակում բեռների համապատասխանությունը, այսինքն ինչ չափանիշներ են խախտում։ Утверждение правил перевозок грузов автомобильным транспортом. Это вошмам самомат норманевнен. Октатерից մեկի ահազանգը, որ իրենք 5 օր է կանգնած են, դա համապատասխանում է իրականության, թե ոչ։ Այդ տեղեկատվություն, թե մեքենաների քանակի և թե օրերի տևողության մասին տեղեկատվություն ստուգվում է մեր գործընկերների կողմից։ Մեր գործընկերները կապի մեջ են Լարսի անցակետի գործընկերների հետ, ստուգում տեղեկատվություն ստանալու պես տեղեկացնենք։ Հետևեք նաև այլ թեմաների։ Ելույթ, որ կարող է փոխել իրադրությունը տարածաշրջանում, Դոնալդ Թրամփը մակում կանդրադառնա Միացյալ Նահանգներ Իրան հարաբերություններին։ Եվրոպական երկրների առաջնորդները կոչ են արել Իրանին ընտրել երկխոսության, այլ ոչ թե սադրանքի ճանապարհը։ Մեծ Բրիտանիայի, Ֆրանսիայի և Գերմանիայի ղեկավարները իրենց աջակցությունն են հայտնել Միացյալ Նահանգներին։ Ինչ մակսատուրքեր են գործելու ավտոներկրողների համար 2020 թվականի հունվարի 1-ից, պետական եկամուտների կոմիտեն ներկայացրել է հաշվարկային բանաձևերը։ Նշված թեմաներին կանդրադառնանք Շանթ Նյուզի եթերում, իսկ Շանթի եթերում լրատվությունը այսքաններ։